Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Չերչիլը պահանջել էր բյուջե, բյուջեի մասին հաշվետվություն։ Չերչիլին բերել էին ամբողջ բյուջեն, որպեսզի նա նայի, և հարցրեց, որտեղ է մշակույթին հատկացված բյուջեն, և նրան ասացին, պարոն վարչապետ, ներեցեք, պատերազմ է, ինչ բյուջե, ինչ մշակույթ, և նա ասաց, եթե չկա մշակույթ, ապա ինչի համար ենք պատերազմում։ Մենք հին ազգ ենք և բազմիցս տեսել ենք, թե ինչպես են թշնամիները փորձում անդադար մերը իրենցը դարձնել։ Երկրի ու ազգի հասցեն մշակույթն է, որովհետև մենք դրսում մեզ ճանաչում են մեր մշակութային գործիչներով։ Բոլոր շենքավորներին տանում ենք, բերում ենք բոլոր ջիգարով, բարև կտրենք, լսենք, խոսենք, զրուցենք, հիմա չկա բավարար, ջիգար չկա, սաղ-սառած, մեռած, միշտ է նորմալ աշխատել ենք այսօր, ինչ ա կատարվելու, ես ինչ ասեմ, ով կգա, ինչ կլինի։ Եթե ինչ-որ մարդու մասին ուզում ես կարծիք կազմել, ես կարծում եմ պետք է նայես, թե ինչպիսի մարդկանց են դաստիարակել։ Այսինքն, ինչպես ասում է Էքզուպերին, ում համար նա պատասխանատու է եղել, ինչպիսին են այդ մարդիկ։ Այն ժամանակ կար Ռուսլաններս է, չեմ ասում, ես իմ առաջներում, ես իմ ինձ ձևը եղել, չէ, բայց գոնե մի քիչ ծերիցերի, գոնե մարդկային հարաբերությամբ մարդկանց հետ կարողացել ենք ասել, խոսել, իսկ հիմա լրիվ վերացել ամեն ինչը, չես հասկանում, որտե՞ղ ես ապրում, ի՞նչ ա կատարվում, այսպիսի սառը վիճակ երբեք չի եղել։ Հենց առաջին հանդիպման ժամանակ, որ մեզ հրավիրել էր, ասաց, որ մենք հրաշալի արվեստի դպրոց ունենք, բայց այնտեղ թատրոն չկա, ձեզնից մեկը թող ինքնակազմակերպվի և ինքնակամ գնա դա անի։ Եվ ստացվեց, որ ինքնակազմակերպողը ես դուրս եկա։ Ստուդիան արդեն 7 տարի է գոյություն ունի, հիշողությունները շատ լավն են, հատկապես այն, որ մեկ այլ գործիչ, մեկ այլ մասնագիտության մարդ գնահատում է արվեստը։ Սո Սարգսյանը ասում է, որ ազգի հասցեն մշակույթն է։ Ես ուրախ էի, որ մեր շրջապատում կա մարդ, ով գիտի, որ ազգի հասցեն մշակույթն է և հարգում ու գնահատում էր մշակույթը։ Մենք չպիտի թշնամանանք, մենք հակառակը պիտի համախմբված լինենք, կուր պիտի լինենք, միասին պիտի լինենք, չկան հայեր, կա հայը, մենք պիտի երբեք դա չմոռանանք։ Իմ ճանաչած հայը չի ստորանում, չի սողում և չի սպում։ Գիտեմ, որ այսօր ընտրություններին Ռուսլաններ մասնակցելու, ես իմանալով, որ Ռուսլաններ մասնակցում է, ես անպայման գնալու եմ և ընտրելու եմ։